Փառք Տիրոջ, սիրելի քույր աղբերներս։ Օրհնյալ է Աստված, որ մեզ այսօր ժողովել ա ստեղ, այս իրա ողորմությունն ա, ոչ մեր ցանկությունից ա եւ ոչ մեր կարողությունից ա, այլ Աստծո ողորմությունն ա, որ Սուրբ Հոգիով մեր մեջ շարժում ա եւ մենք ամեն բանի մեջ իրա ներկայությունը իրան ենք փնտրում ամեն բանի մեջ։ Եթե Աստված այդ հավատքը, այդ սերը չդնի մեր մեջ, մենք հիշեք անհավատ ժամանակներս, ով ա փնտրե տենց Աստծուն, ուզենա ճանաչի, հասկանա Քրիստոսի հարությունը։ Ոչ մեկ, ինձ թվում ա, տենց մարդ չի եղել, որ ուզենա, հասկանա, ճանաչի Աստծուն, փնտրի հասկանա Քրիստոսի հարության զորությունը, Աստծո շնորհքը հասկանա, թե փրկություն այս վերջերս մենք մեր քուրիկը կանչեց, Լենա քուրիկը, հետաքրքիր, այդ որ գնացինք այնտեղ, հետաքրքիր մի բան եղավ։ Ես շատ անգամ եմ շատ տեղեր հիվանդի մոտ եղել, բայց սենց անկեղծ խոսք երբեք չէի լսել։ Մեր Վաչո աղբոր հետ ենք եւ հետաքրքիր էր, հիվանդին հարցրեցինք, հիվանդ մարդը ինչ ա ուզում։ Առողջանալ ա ուզում, ուրիշ բան ինչ չի թվում։ Բայց այս մարդը ինձ զարմացրեց, ես որպես հավատացյալ ուրախացա ու զարմացա, ասում փառք էի տալի Վաչո աղբորս հետ։ Ասեց, ես ուզում եմ փրկվեմ։ Ինքը չասեց, ես ուզում եմ բժշկվեմ։ Ասեց, ես ուզում եմ փրկվեմ։ Իմ հորեղբորս տղեն ծանր ռակով հիվանդ էր, բերել էին, վերջից օրերն էր, մի քանի օր էր մնացել։ Բայց որ գնացինք իրանց տուն, խոսեցի, ասեցի, որ Հիսուսը կյանք ա, եթե հավատաս, պիտի փրկվես, բժշկվես, դե ընդհանրապես մտածում էի Աստված որ մաքրի վերցնի, բայց այս մարդը ասեց, ես հավատում եմ, որ Հիսուսը ինձ կբժշկի։ Երբ որ աղոթք արինք, Սուրբ Հոգին իջավ իրա վրա, իրան ներսը, ինքը վկայում էր, որ ներսը ինքը անհավատ տղա էր, մահացել է արդեն մի քանի տարի առաջ, բայց անցավ մոտ 10, ինքը բժշկվեց, ոտի ելավ այդ մարդը, բայց ինքը այն Աստված, որ արել էր, ինքը չգնահատեց, չհասկացավ, կորցրեց այդ փրկությունը։ Ինքը բժշկությունը վերցրեց։ Աստված կարա քեզ բժշկի, բայց մարդը կարա չփրկվի։ Մենք ավագենց տունը հավաքույթը վերջացել էր, նոր, այն վաղ նոր էինք, լույս չկար։ Այդ մարդուն մեր Սամվել աղբերը չորրորդ մասիվի ձեռները սենց խաչած հանել էին վերև։ Սուրբ Հոգին այցելել էր, երբ որ խոսում ենք, հավաքույթը նոր էր պրծել, Աստծո ներկայություն կար։ Էս այտենց ոչ մեկ ռիսկ չի անի, ասի, հեսա որ աղոթեմ, դու կբժշկվես։ Ոչ մեկս տենց համարձակություն չունենք, տենց հպարտ հայտարարություն անենք, բայց Սուրբ Հոգին, որ դրել էր մեր մեջ, խոսքը հելավ, ասեցինք, ասի, որ հիմա աղոթք անենք, դու կբժշկվես, բայց Աստծո նպատակը չի քո բժշկությունը, Աստծո նպատակն ա, որ դու փրկվես, որ դու գաս Աստծուն, փնտրես իրան։ Հետաքրքիր ա, այդ անձնավորությունը աղոթք արեցինք, Սուրբ Հոգին ներկա էր, Աստված բժշկեց այս մարդուն, տարիներով Գերմանիայում ուր ասես տարել են, չէր բժշկվել։ Բայց Աստված այդ օրը մեկ վայրկյանում, ես 8-րդ դասարանն եմ վերջացրել անգրագետ, տենց ավագս չգիտեմ, սովորել ա բան, չեմ կարող ասել ա, չեմ հիշում։ Բայց Աստված ոնց որ առաքյալներն էին, ասեցին փարիսեցիները, նրանք անգրագետ մարդիկ էին, բայց զորություն եղավ նրանց ձեռով։ Այնպես էլ Աստված իր խոսքի մեջ ասեց, գնացեք ավետարանը քարոզեցեք բոլոր ստեղծվածներին, ով որ հավատա։ Խոսքը հավատքի գործեց եւ ասում է, եւ Աստված անոնց հետ էլ կհաստատեր եւ խոսքը կվկայեր։ Հաստատում էր Աստված, որ այս մարդկանց հետ էր, եւ այս մարդը ելել էր, դուք տեսել եք, գյուղերում եղել եք, տեսել եք, միգուցե հիմա արդեն տելևիզորով էլ, որ ձմեռը, որ կովերը բան պահում են գոմերի մեջ, հետո որ բաց են թողում գարնան դեմը, այդ հորթուկները բան սաղ վազում են, թռվռում են, այդ իրանց համար ոնց որ ազատություն լինի։ Այդ տենց էլ այդ մարդն էր վազում մեր շուրջը։ Եկավ երկրորդ մասի, վազում էր առաջի բան, հարկ, 3 հարկ վազելով իջնում էր, դե 6-7 տարի չի քայլել։ 3-4 հարկ վազում էր ներքև վազելով։ Մեծ մարդ էր բանում օպերայում ջութակար։ Երեխու վիճակին էր ընկել։ Վազում էր ներքև, վազելով հելնում էր վերև։ Չէր հավատում իր բժշկությանը, բայց Աստված փառավորվել էր նրա կյանքի մեջ։ Եկավ մի քանի օր, մի քանի հավաքույթ մեր երկրորդ մասիում, այն վաղ դպրոցում էինք հավաքույթ անում, եկավ, բայց էլ չեկավ, այդ անձնավորություններին ես էլ չտեսա։ Ինչ եմ ուզում ասեմ, Աստված մարդու մեջ հավիտենություն ա դրել, Սուրբ Գրքում Ժողովողի 3-րդ գլխում ուզում եմ կարդամ այդ բանի, այդ խոսքը 11-ից ա, 3-րդ գլուխ 11 Ժողովող։ Նա ամեն բան արել է վայելուչ իր ժամանակին, նաև հավիտենականություն ա դրել նրանց սրտում, բայց այնպես, որ մարդս չի կարող ըմբռնել Աստծո արած գործը գլխից մինչև ծայր։ Աստված մարդու հոգում, մարդուն ստեղծել է, մարդը իր հոգու մեջ չի կարանում հավիտենական, մարմինը հավիտենական չի։ Եթե հավիտենական բաները կա, դա մարդու հոգուն ա վերաբերվում։ Աստված քո մեջ դրել է, եւ եթե Աստված ինքը չբացի, չփառավորվի աշխարհքից ծածկված բաները, Աստված իրան սիրողներին, իրան փնտրողներին Առակաց 8-րդ գլխում ասում է. «Ինձի առավոտ կանուխ», չի ասում գիշերվա կեսին, առավոտ կանուխ փնտրողը ինձ պիտի գտնե։ Դրա համար մարդը, որ դու ցանկանաս, որ իրան փնտրես, Աստված ինքը չի զոռով ստիպում քեզ, Աստված սեր է, բայց որ դու հասկանաս, որ ինչպիսին է ինքը, ամեն մարդուն սիրել, բայց ինքը սեր, երբ որ կարդում ես, ուզում ես ճանաչել իրան, հասկանաս իրան, որդուն միջոցով հասկանում ես, թե Աստված ինչպես է ինքը սիրում, եւ որ Հովհաննեսին ոնց էր բացվել, որ ինքը Հովհաննեսն ասում է, որ Աստված սեր է։ Սիրո առաքյալը, որ գրել է այդ մասին, ինքը ճաշակել է, ինքը հասկացել է, որ Աստված սեր է։ Ասում չի կարելի, տենց խարիզմատիկական առաջ տենց հասկացողություն կար, որ դե Հիսուսը որդին արեք հոր հետ, որդու միջոցով է ճանաչողության գալի։ Որդին ա բերում ճանաչողությունը, ասում է, ով որ Հովհաննու ավետարանում, երբ որ, գիտեք ինչ, երբ որ մենք Սուրբ Գիրքը կարդում ենք, պետք է նաև դրան հավատանք, ներողություն, Մատթևոսում հիշացնեմ, ես նորադարձ ժամանակս, նոր էի, այսինքն ներողություն, չէ, այն վաղ չէի ապաշխարել։ Այդ ժամանակ, երբ որ հավատացյալները մեր մոտ, իմ մոտ աղոթք էին անում, իրանք հետաքրքիր խոսք ասին։ Աստծո խոսքը կենդանի է, սերներս։ Մենակ դու պետք է հավատաս դրան։ Ես անհավատ մարդ եմ, կանգնած եմ այնտեղ, ծխում եմ իրանցից հեռու, բայց իրանք սենց խոսք են ասում, որ թե 2-3 հոգի իմ անունովս հավաքված լինեն, ես անոնց մեջ եմ, 18-րդ գլուխ Մատթևոսի, կարծեմ 22 խոսքն է, հեսա ասեմ։ Ինչի համար եմ ուզում հիշեցնել այս բաները, որտեւ եթե դու քո սրտի մեջ այս ամենին, եթե դու հավատաս, տեղ տաս, Աստված ինքը հայտնվում է քեզ, ինքը, երբ որ դու հավատում ես այդ հավատքի խոսքին, ես մտածում էի, որ ոնց կարա աստեղ լինի Աստված։ Ես մտածում եմ, որ ինքը երկնքում է, որտեւ ես տենց եմ հասկացել, մարմնավոր մարդ եմ, մարմնավոր բան ձևով եմ չափանում, բայց ես չգիտեի, որ Աստված կարող է նաև, որ իր անունով այս մարդիկ հավաքվել են, որ աղոթք անեն, Աստված ներկա լինի, բայց երբ որ իմ մեջ շարժվեց այդ խոսքին տեղ տվեցի եւ ուզեցի փնտրել իրան, ինքը տեսիլքով չբացվեց ինձ, այլ ինքը կենդանի այցելություն արեց Սուրբ Հոգին։ 18-րդ գլխի 20 խոսքն է, որովհետև ուր որ 2 կամ 3 հոգի իմ անունովս ժողովված լինեն, ես այնտեղ նրանց մեջ եմ։ 20 խոսքը, 18-ի 20 Մատթևոս։ Սիրելիներ, ստեղ խնդիրը նրանում է, թե դու ոնց ես մոտիկանում, քո հավատքը ստեղ։ Երեխայի պես հավատալ ու սպասել, գիտենալ, որ այսօր մենք, որ ասենք, մենք խարիզմատ չենք, որ տենց ստեղա ասես բաներ անենք։ Ես իմ այնտեղ տարբեր, ասենք, բաների մեջ մտնենք։ Հավատքն է բերում դրան։ Քո հավատքը, որ դու հավատում ես, դու հավատում ես, որ Հիսուսը, երբ որ Ղազարոսը հարություն էր առնում, Մարիայի Մարթան հավատում էին, որ իրանց աղբերը ետքը պիտի հարություն առնի։ Հիսուսը ասեց. «Ես եմ կյանքը»։ Այդ կյանքը, որ կանչեց Ղազարոսին, ինքը ոչ թե մենակ Հիսուսը, այլ ինքը հենց կյանքն է։ Կյանքը կանչեց մահացած տեղից մարդուն, նա լսեց, կյանքն էր ներկա այդ ամեն ինչի մեջ։ Հիսուսը ինքը որպես կյանք ասեց, ես եմ կյանքը, ես եմ հարությունը, ես եմ ամեն բանի մեջ։ Տեսնում ենք, սիրելիներս, որ Աստված ինքը իր որդիով, դրա համար այս գործը փառավոր, անգամ առաքյալների ժամանակ մարդիկ տարբեր բաներ էին մտածում, ասում էին արդեն հարություն ա եղել։ Արդեն հարություն եղել, պրծել ա, եւ այսօր, սիրելիներս, մենք նայում ենք գալիք բաներին, սպասում ենք հարությանը, սպասում ենք Հիսուսին, Հիսուսի երկրորդ գալստյանը, մենք սպասում ենք, բայց հիմա ինքը մեր կյանքի մեջ, քո կյանքի մեջ է եկել։ Դու որ կանչել ես, սիրելիներս, մենք պետք է, այս վերջերս մեր Արտակ աղբերը վկայում էր եղբայրականում, այդ պրոցեսը սաղիս հետ տեղի ունեցել, երբ որ մարդու մեջ նոր կյանք ա եղել, մարդը մեղքի կյանքից արդարությանն ա եկել, նա ծնվել ա մարդու Աստծուց։ Մարդը երբ որ դու ծնվում ես, այսինքն քո եւ Աստծո մեջ այդ հարաբերությունը, արդեն այդ կյանքը գալիս ա մարդու մեջ, եւ այդ կյանքը հաստատվում, ասում ա, այս աշխարհը ինձ չի տեսնի։ Մեկը ինձ հետ տենց բան էր խոսում, ասեցի, հիմա Հիսուսը ստեղ ա։ Ասեց, Հիսուսը ստե չի, ասի, խիստ է չի, ինչ ա խանգարում։ Ասի, գրած ա ավետարանում, որ այս աշխարհը ինձ չի տեսնի, բայց դուք կտեսնեք։ Այսինքն ես ասեցի, ուրեմն դու այս աշխարհից ես, որովհետև դու չես տեսնում, բայց քանի որ ես այս աշխարհից չեմ, ես տեսնում եմ իրան, որ ինքը ստեղ ա, եւ իր ներկայությունը, ասում եմ, Տիրոջ ներկայությունն, Աստծո հոգին մեր վրա իջած ա, եւ ես այս անձնավորություն զարմացած ինձ ա նայում։ Ասում եմ, ինչի ես նայում այն բաները, որ երկրի վրա պիտի կատարվեն։ Հիսուսն ասեց, եթե այն բաները, որ պիտի կատարվեն, դրանք, ասեց, չեք հավատում, բա որ երկնային բաներն ասեմ։ Մարդը պիտի հավատա դրան։ Դրա համար, սիրելիներս, երբ որ դու ընդունում ես այս խոսքը, հավատում ես դրան, անգամ մահվան շուքի ձորի մեջ դու հավատում ես, որ դու կյանքին ես հավատացել, ինքն ա կյանքը քո։ Դրա համար, ով որ իմ պատվիրանքներ ունի, նրանք պահում է, նա ինձ սիրողը, եւ ինձ սիրողը իմ Հորից կսիրվի, եւ ես կսիրեմ նրան, եւ իմ անձը կհայտնեմ նրան։ Աստված ճանապարհն ասում, թե քո կյանքի մեջ ինքը երբ որ գա, ճանապարհը ասում, ինչպես պետք է ինքը հայտնվի, իր անձը ինչպես պետք է հայտնի քեզ։ Երբ որ մենք եկել ենք, ես ինչի համար ներկայով եմ ասում, որպեսզի հիմա այդ հավատքով Աստծո շնորհքը ընդունես, որ ազատ լինես, որովհետև ինքն է ազատ կյանքը, նա է բերում ազատությունը քո մեջ, որ դու փոխվել ես, որ դու այդ կյանքը ընդունել ես եւ այդ կյանքը խոսում է քո մեջ։ Կյանքը հետո չպիտի, արդեն քո համար եկել է, ինքը արդեն քո մեջն է արդեն բնակվում, իր անձը ճանաչեցնել է տալիս։ Ես հիշում եմ մի դեպք, երբ որ եղբայրները հրավիրել էին աղոթքի մի հիվանդի համար։ Ես չգիտեմ իմ մտքերը ոնց այտենց հեռու գնաց, հիմա մեկ էլ ինձ աղոթքի ժամանակ հո չեմ այցելվել, չեմ կարում ոչ կանգնեմ, ոչ էլ, բայց բացվել է իմ մեղավոր վիճակը, տարիներ է անցել, ոնց որ ավելի, հիմա ես հո չեմ լացում, մեկն էլ կիմանար, ես այդ քուրիկի համար եմ լացում, որ ինքը հիվանդացել է, բայց ես իմ վրեն էի լացում, իմ արցունքները իմ համար էր, ասում էի՝ Հիսուս ջան, ես բացվել էր Աստծո արդարությունը, սերը, Քրիստոս կյանքը բացվել էր դեմս, ու լացում էի, ասում էի, ես, ասում եմ, արժանի եմ մահվան։ Դու իմ համար, ես հասկացել էի, որ բացվել, ասում էի, ես այս ինչեր եմ արել կյանքիս մեջ, մեղքի գիտակցությունը ավելի խոր էր բացվել, ու ես դատապարտում էի, ասում էի, այս մարդը ապրելու, ես ինձ ասում էի, ես ապրելու իրավունք չունեմ։ Երբ տեղի ունեցավ, երբ որ քո մեջ բացվում է ինքը, երբ որ ինքը քեզ իր անձը հայտնում է, դու ուզում ես իրան ճաշակել, տեսնել, հասկանալ, այսօր ինքը եկել է, դու հասկացի, որ ինքը արդեն եկել է, ինքը քո ներսն է արդեն, դու շփվի իր հետ, քո աղոթքի կյանքը, քո հարաբերությունը, քո Աստծո խոսքը, ասում է, ով որ ինձ սիրում է, իմ խոսքս պահում է։ Դրանից պարզ խոսք չկա, որ ինքը քեզ հայտնվի ինքը, այդ, ասում է, ով որ ինձ սիրում է, իմ խոսքն է պահում։ Չի ասում, ինչ բաները կանեք, սենց բաներ կանեք, էթակ խոսքի քարանքում քար կկտրեք, էս կանեք, ես էլ կգամ ձեզ կօգնեմ կամ իմ ասում է իմ խոսքս, ով որ ինձ սիրում է, իմ խոսքս պահում է, այսինքն պայմանը իրան սիրելը խոսքը պահելու մեջ է արտահայտվում։ Դու երբ որ ասում ես ես քեզ սիրում եմ, խոսքը ասում է, եթե դու ինձ սիրում ես, իմ խոսքս պահի։ Ուրիշ բան չի ասում։ Ինչքան վատ եք զգում, ասենք մենք որ երեխեք ունենք, մանավանդ մերոնք, այն վաղ որ չունեի, մերս հիշում եմ մամաս սենց բան էր ասում, ասում է, որ ջղայնացնում էի, բան էի անում, ջղայնանում էր, ասում էր, լավ, դու քոնը կունենաս, հետո ինձ կհասկանաս։ Հələ փոքր էին, չէի հասկանում, բայց որ մեծացան, հիմա նոր հասկանում եմ մորս։ Նոր խեղճ մերս ննջել է, գնացել է երկինք, ապաշխարել էր, որովհետև այս ամեն ինչի մեջ նոր եմ հասկանում, մեր երեխեքը մեծացել են, հանկարծ լավ չի լսվում, էս չի անում, էն չի անում, նոր եմ զգում մորս ապրումները։ Դուք էլ, սիրելիներս, հասկացեք, երբ որ դու չես լսում, Աստված ինքն էլ է շատ է ուզում, որ դու իրան լսես։ Աստված ամեն բան անում է, որ դու իրան լսես, իր սերն է ցույց տալի, իր համբերությունն է քեզ ցույց տալի, քո վրա ինչ որ ունի, որ դու հասկանաս ինքը քեզ սրանից ինչ է ուզում, ուր է քեզ ուզում տա, ով է ուզում իր երեխու մահը։ Ես միշտ դաժան ծնող լինի, որ ամեն բան ուրացած լինի, որ իր երեխուն վատ բան ցանկանա։ Բայց եթե դու ծնող ես, մարմին ոսկոր ես, արյուն ես, որ դու այդքան բան գիտես, բա որքան առավել, որ ինքը սեր է, ոնց է հոգատարություն անում քո համար։ Անգամ ես մի անգամ վկայել էի, թե ոնց էր այդ քուրիկը եկել էր գումար տանելու, բայց այդ աղբերը որ խոսք էր տվել, մոռացել էր, չէր տեսել մեզ, որ գումար տար փոխանցենք, բայց Աստված գիտեր, որ այդ մարդու տան լույսը, այդ քուրիկի լույսը անջատել են եւ դրեց մեր սրտին, որ հելանք այդ գումարը տվեցինք, ասում է, աղբեր ջան, այս ես աղբերն ա ղրկի, ասում չէ, քուր ջան, Աստված ասեց, որ հանեմ քեզ տամ։ Բանից դուրս եկա, որ այդ գումարը ինչքան որ տվել ենք, իրա լույսը անջտել են, այդքան գումար ա սպասե որ տան։ Դե այդքան գումար ոնց իմ գրպանում էր, որ դուց հանեցի, դե ես էլ չեմ անում, բայց այդ գումարը որ տվես, քուրս ուրախ-ուրախ հելավ գնաց լույսի փողը։ Աստված անգամ քո լույսի համար, որ դու անջտվել ա, ես այտենց հասկացա։ Անգամ ասում եմ, Հիսուս ջան, այս քուրիկի լույսի համար ես հոգս անում դու։ Սրտից դրել ես, չասես, որ հացի, որ ինքը ասես, որ լույսն է, այդ քուրիկը զարմացա։ Այսինքն, սերներս, ինքը անգամ չի ուզում, որ քո լույսը 5 րոպեով անջատված եղնի։ Ինքը հոգ է տանում քո համար, ինքը իր սերը ամեն ձև, մեր ստեղծող մեր հայրը, ինքը իր սերը ամեն ձև հայտնում է քեզ, որ դու հասկանաս, որ ինքը սեր ամբողջությամբ, որ դու հասկանաս ումն ես մոտիկացել։ Երբ որ Իսրայելը տեսավ լեռան վրա, թե ինչ է կատարվում, վախից ասեցին Մովսեսին, ոնց որ սաղով 3 միլիոն ժողովուրդ, Մովսեսին բրդում են առաջ, դու գնա, մենք քեզ կսպասենք։ Սենց դուս եկավ էլի, որ Մովսես դու գնա, դե տեսան սարի հետ ինչ է կատարվում։ Սիրելիներս, Աստված եւ կարա որոտմունքով հայտնվի, եւ սիրով հայտնվի։ Աստված։ Մի օր այս բան էլ ասեմ ու գանք աղոթքի, հետաքրքիր բան եղավ։ Երազիս մեջ սենց նայում եմ երկնքից ձայն է գալի լույսա։ Այս երկիրը այդ ժամանակ հասկացա, որ Աստծո ձայնը ինչպես է երկիրը դղրդացնում։ Ամբողջ երկիրը Տիրոջ ձայնից դղրդում էր։ Ես այս դաշտի մեջ կանգնած Տերը խոսում էր ու հանդիմանում էր այդ ժամանակ։ Ես անկեղծ ասում եմ, հանդիմանում էր։ Մեկ էլ այդ երկիրը սենց դղրդալ են, զգում եմ, որ այդ բանը գալիս է դեպի, մեկ էլ որ այդ խոսքը չհասավ ինձ։ Հիմա ներսս սեր ա լցվել, ես տեղիցս չեմ շարժվում, բայց խոսքը ամբողջությամբ, ոնց որ սիրով, որ ես գիտակցեմ, բայց երկիրը ասի Հիսուս ջան, քո ձենից երկիրն ա դղրդում, բայց քո ձայնը, որ հասավ ինձ, սիրո եւ քաղցրության ձայն էր։ Ես դրանից այդ խոսքից ապաշխարեցի, ասեցի Տեր, ներիր ինձ, չեմ գիտակցել, որ ես ինչ եմ արել այս պահին։ Դրա համար, սիրելիներս, Աստված ճանապարհներ ունի քո սիրտը թակելու, դու սիրտդ բաց, որ ինքը գա քո կյանքի մեջ, դու սպասի իրան, մի մտածի, որ կարող է ուշանա ինքը, Ինքը այսօր հիմա Սուրբ Հոգին, ես ուզում եմ, որ դուք միշտ ձեր սիրտը ամենտեղ Սուրբ Հոգու առաջ բացեք, լսեք նրա ձայնը, ձեր մտքի մեջ, թե ինչպես է քո մտքի մեջ խոսում, քո սրտի մեջ ոնց է դնում, ոնց է քեզ առաջնորդում, որ մենք սովորենք իր հետ ապրելը, որ հասկանաս, որ զանազանես հոգին մարմնավորից, որպեսզի դու գիտակցես եւ հասկանաս հավիտենության բաները, որ գրած ասում է, վայելուչ ամեն բան, մարդը որ հասկանա։ Դրա համար այսօր Աստված ինքը իր անձով է խոսացել, իր որդիով է խոսում, որպեսզի մենք հասկանանք եւ գնահատենք եւ փառավորենք իրան։ Գանք աղոթքի։